Հանրապետականների մեծամասնություն կազմող ներկայացուցիչների պալատը 4/7-ի ուշ երեկոյան հաստատեց փողզիճում այն օրինագիծը 285-ը 144-ի հարաբերությամբ Համաձայնություն ձեռք բերվեց ամերիկյան կառավարության աշխատանքների մասամբ դաթարացվելուց երկու շաբաթ անց։ Նշենք, որ Ներկայացուցիչների պալատը հրաժարվել էր հաստատել երկրի հաջորդ տարվա բյուջեն, պահանջելով ծախսերից հանել Օբամայի առաջարկած մածջելի առողջապահական ծրագիրը։ Օբաման եւ դեմոկրատական կուսակցությունը հրաժարվել էին բանակցել ոչ մինչեւ կառավարության վերաբացում։ Հանրապետականների անխոհեմությունը երկրի տնտեսությանը հասցրեց 24 միլիարդ դոլարի վնաս։ Բարձի տակ դնելով երկրի վարկը, իր ելույթում նշելեր Նենսի Փելոսին։ Օրինագիծը նախորոք հաստատվել էր Միացյալ Նահանգների Սենատում 81-ը 18-ի հարաբերությամբ։ Դեմ քավյար կողների թվում էր Տեքսասի հանրապետական սենատոր Թեդ Քրուզը։ Սա խայտառակ օրինագիծ այն ավելի է մեծացնում, միացնել նահանգների արտաքին պարտքը առանց այդ մարելու ովորևէ նախագծի, նշել էր սենատոր Քրուզը։ Օբամը ողջեր արել երկու կուսակցություններին համագործակցել ոչ միայն ծայրահեղ իրավիճակներում։ Ըստ հաստատված օրինագծի Միացյալ Նահանգների կենտրոնական բանկը մինչև հունվարի 15-ը կկարողանա գումար փոխարել երկրի բաժնքերը վճարելու համար։ Միևնույն ժամանակ ժամանակ տալով երկու կուսակցություններին համաձայնության գալ։ Ամերիկացիներին էլ մնում է միայն հուսալ, որ հաջորդ համաձայնությունը երկրի վրա նույնքան թանկ չի նստի։ Ամերիկայի ձայն Վաշինգտոն։